Ողջույն, սիրելի հայրենակիցներ, այսօր անդրադառնալու ենք Դավոսի տնտեսական ֆորումում Հայաստանի Հանրապետության նախագահ Վահագն Խաչատուրյանի հայտարարություններին։ Տեսեք, ինչ է նա խոսում։ Ես ուզում եմ նաև շնորհակալություն հայտնել Ադրբեջանի ղեկավարությանը, պարոն Ալիևին, ինչպես նաև ես իրավունք ունեմ շնորհակալություն հայտնել նաև մեր վարչապետին, որովհետև երկրի մեր ղեկավարը վարչապետն է, այն քաղաքական կամքի համար, որ դրսևորվել է, և դա նպատակը մեկն է եղել, գիտեք, հիմա արդեն տեսանելի է, նպատակը միայն խաղաղությունն է եղել, ոչ թե իշխանության, կներեք, որ ես այդպես եմ մեկնաբանում, պարոն Ալիև, մնալն է խնդիրը եղել, այլ խաղաղ ապրելը։ Սիրելի հայրենակիցներ, այս տեսանյութը, այս հատվածը տեղադրված է նաև TikTok-ում, YouTube-ում, բազմաթիվ տեղեր դուք կգտնեք, սոցիալական այլ ցանցերում, և դրա հետ նաև կա Եռաբլուրի տեսարաններ մեր զոհերի, և ցույց է տրվում, թե ինչպես է մեր հանրապետության նախագահը Ալիևին շնորհակալություն ասում, ներողություն խնդրում, չգիտեմ, Փաշինյանին շնորհակալություն ասում։ Ես ուզում եմ էմոցիոնալ մասը մի կողմ դնել և որպես դիվանագիտությունից բան հասկացող, բանակցային գործընթացից բան հասկացող մարդ, նաև որպես քաղաքական գործիչ, ասեմ, թե ինչն է այստեղ սխալ, սիրելի հայրենակիցներ։ Առանց էմոցիայի, էմոցիան հանում ենք։ Հիմա նայեք, նախ հանրապետության նախագահ Վահագն Խաչատուրյանը բացարձակապես պատրաստված չէ նմանատիպ միջոցառումներին մասնակցելու համար։ Նա գնացել է Դավոս և ներկայացնում է Հայաստանի Հանրապետությունը, հայերեն լեզվով մի պանելային քննարկման է մասնակցում, որտեղ բոլոր մասնակիցները անգլերեն են խոսում, ինքը միայն հայերեն, դե պարզ այնտեղ թարգմանություն կա։ Այսինքն ոչ մի ձևի ինքը պատշաճ պատրաստված չի։ Ինքը խոսքում ասում է, շնորհակալություն հայտնում մեր վարչապետին, որը երկրի ղեկավարն է, սահմանադրության մեր երկրի ղեկավարը ինքն է, նախագահն է, որտեվ երկրի գլուխն է, ըստ սահմանադրության, իսկ վարչապետը գործադիր իշխանության ղեկավարն է, այն որ Նիկոլը 001 համար է դրել իր մեքենայի վրա, դա Վահագին էլի Խաչատուրյան։ Այդ համարները իրանը չի, բայց ոչինչ, լավ։ Դե հիմա ուզում է ուրախանա այդ համարներով, դրել է իր մոտ։ Հիմա ժողովուրդ ջան, սիրելի հայրենակիցներ, պրոբլեմն ինչու՞մ է։ Պրոբլեմը նրանում չի, որ ինքը ուզում է խաղաղություն ըստ իրա։ Պրոբլեմը նրանում չի, որ Փաշինյանը ուզում է խաղաղություն ըստ Փաշինյանի։ Դրանում չի պրոբլեմը։ Պրոբլեմը նրանում է, որ ես հիմա դուրս եմ հանել այստեղ։ Մենք Ադրբեջանի հետ ունենք չլուծված խնդիրներ։ Գնալ աշխարհի բոլոր հարթակները, ասել, որ մենք շնորհակալ ենք, սաղ լավ է, կներեք Ալիև, շնորհակալ եմ Ալիև, կներեք Ալիև, շնորհակալ եմ, մերսի, մերսի, շնորհակալ եմ, անդադար այդ շնորհակալությունը ասել ու ներկայացնել բոլորին, որ ամեն ինչ լավ է, այնտեղ խոսում, ասում, արդեն դե բենզին ենք առնում իրանցից, էսա մնացած ճամփեքն է բացվում, սաղ լավ է, բենզին է, բան, բենզինի գներն ինչ նման, որ բենզինը մենք առնում ենք, սաղ լավ է, նորմալ է սաղ։ Բոլորս գիտենք, որ Ադրբեջանը ունի պահանջներ։ Սահմանադրությունը պետքա փոխել։ Պետքա սահմանադրությունից հանել մեր պետության կառուցման հիմնաքարը, որը մեր պետության քանդման մի մեխերից մեկն է լինելու, որը պետքա անի Փաշինյանը, եթե ընտրվի, որտեվ խոսք ա տվել։ Մյուսը՝ դեմիլիտարիզացիա, Ալիևը միշտ պահանջել է և Հայաստանը այդ ճանապարհով գնում է։ Մյուսը՝ սահմանազատում, սահմանազատումը եղել է միակողմանի, մի հատ պրոցես ա եղել, որը սահմանազատում չի կարելի կոչել, մենք հանձնել ենք մեր վերահսկողության տակ եղած տարածքներ, չորս գյուղեր, ըստ Ադրբեջանի, և Ադրբեջանը ոչ մի միլիմետր դուրս չի եկել իր օկուպացրած տարածքներից, ու այդ պրոցեսը կանգնած է։ Հայաստանի զինանշանի փոփոխություն, Արարատ լեռը պետք է այնտեղից հանվի։ Մյուսը՝ հայ առաքելական Սուրբ Եկեղեցու գլխատում։ Մյուսը՝ ռազմագերիների անհետ կորածների հարց։ Մարդիկ բանտերում նստած են, տենում են իրանց պրեզիդենտ, ասում է՝ շնորհակալ եմ Ալիև, կներեք Ալիև, շնորհակալ եմ, շնորհակալ եմ, շնորհակալ եմ, բան։ Անկլավների ապօրինի պահանջ, բացարձակապես ոչ մի հիմք չկա անկլավ պահանջելու, այդ պահանջը դրված է սեղանի վրա, և դրա զիջումները Հայաստանի համար ֆունդամենտալ առանցքային պրոբլեմներ առաջացնում, որովհետև կորցնելու ենք ռազմավարական ճանապարհներ։ Եվ մյուսը՝ Հայաստանից ադրբեջանցիների վերադարձ դեպի Հայաստան բնակության նպատակով հատուկ անվտանգային իրավունքների երաշխիքներով։ Այս պահանջն էլ վերջին պահանջն է։ Հիմա հարց, սիրելի հայրենակիցներ, երբ որ մեր վարչապետը, նախագահը, ԱԳ նախարարը, ամբողջ միջազգային հանրությանն ասում ենք, սաղ լավ է, սաղ նորմալ է, պայմանա, ամեն ինչ նորմալ գնում է, մի անհանգիստ, մենք ոչ մի պրոբլեմ չունենք։ Ու այս պրոբլեմները, որ գալու է առաջ ընտրություններից հետո, դուք ո՞նց եք միջազգային հանրությանն ասելու, բա ստեղ խնդիր առաջացավ, չենք համաձայնում, այս հարցում ո՞նց եք ասելու։ Երկու տարբերակ կա, կամ այս բոլոր կետերով դուք ասել եք, մենք կանենք, մենակ թե թողեք ընտրվենք, կամ երկրորդ տարբերակ, այս պրոբլեմներն առաջանալու են, գնալու եք միջազգային հանրության առաջ կանգնեք, ասեք, պրոբլեմ ունենք, ու դե ասելու են, եղբայր, մեռաք շնորհակալություն հայտնելով, քծնվելով, ես իմ ինչ անելով, գալիս էիք, ստե էս էիք ասում, էիք ասում, դուք մեզ պրոբլեմ չունեք, գնացեք ինչ ուզում եք արեք։ Ու ձեր կողքը ոչ ոք չի կանգնելու։ Դուք ոչ Թրամփին կարաք դա բացատրեք, ոչ Չինաստանի ղեկավարին, ոչ Ռուսաստանի ղեկավարին, ոչ Իրանի ղեկավարին, ոչ մեկին չեք կարա բացատրեք։ Հասկանում եք, մենք ունենք պրոբլեմներ, ես էմոցիան հանում եմ, որ այդքան մարդ հա զոհվե, բան դրա մասին բազմաթիվ քննադատություններ արդեն կա։ Եվ Վահագն Խաչատուրյանը ինչով է նաև աչքի ընկնում, որ մի հատ ինչ որ բան ա տեսնում, գնում է ինքը 4 անգամ ավել անելու, 4 անգամ ավել գցնելու, որ ինքը, ասենք, իր անիմաստ բանը, ներկայությունը, իր անիմաստ զբաղվածությունը նախագահի պաշտոնում դրանով արդարացնի։ Գնաց է իջել է բան Տավուշի մարզ, այսպես կոչված սահմանազատումից հետո դրան էլ եմ արձագանքել։ Ասում է առաջին անգամ կյանքից մեջ առաջին անգամ ես տեսա պետական սահման։ Հայաստանի, էլի ասենք, 30 տարվա պետության առաջին անգամ ինքը պետական սահման է տեսել, այդ 12 կիլոմետրն է, ըստ իրա, առաջին անգամ պետական սահման։ Եվ ընդունում է դրանով Ալիևի այն խոսույթը, որ Հայաստանի սահմանները Ադրբեջանի հետ դրանք պայմանական են։ Էս եք դուք, դուք սա եք։ Հիմա հարցը հետևյալն է, ժողովուրդ ջան։ Այդ էմոցիան, բան, սաղ մի կողմ, ես չոր ուզում եմ նայեմ բանակցային կոնտեքստում, չոր դիվանագիտության կոնտեքստում։ Արա, այս մարդիկ, հասկանում եք, սա պրոբլեմ են, անդադար պրոբլեմ են։ Ես ուզում եմ ասեմ, լավ, խաղաղության, ես իմ ինչ մրցանակ, Զայեդ հիմնադրամ, ընդ Շարլ Միշելն է, էլի ասենք այդ Ալիևի, ասենք բանն է, էլի Ալիևի, ասենք մոտը բաներից է, լոբիստներից է դարել։ Բան, այդ մրցանակը տալիս, մրցանակ ստանում, ընդ շնորհակալ ենք։ Կարա մեկը ինձ ասի, Հայաստանի որևէ իշխանավոր, եթե այս իշխանությունը մնում է, ուրիշ նոր իշխանությունը կարա անի։ Կարա ասի, մենք չենք համաձայնվում, որ ադրբեջանցիները վերադառնան Հայաստան։ Արա ինչ հիմնավորություն, ինչ հիմքով պետք է ասի։ Ասելու է ինչ։ Միջազգային հանրությունը ասելու է, եղբայր, մի րոպե, էլի, սաղ լավ է, բենզին է կապե առնում իրանցից։ Բեռները գալու են գնան բան։ Պետք է գան ձեր մոտ ապրեն։ Եվ դա առաջացնելու է ֆունդամենտալ պրոբլեմ եւ անելու են այս մարդիկ։ Անելու են այս մարդիկ, ժողովուրդ, ես որ ձեզ ասում են չենք անելու, այդ հարցը չի քննարկվում։ Իմացեք, անելու են, անգիր ախր երևում է, տենում են, սաղ տեղի ա ունենում սա ամեն օր։ Ոնց կարելի է ասել, չէ, չեն, նայում եմ ազգային ժողովի ինչ պատգամավորներից մեկը ԿՊ-ի ինտերվյու էր տալի, ասում էր, այդ հարցը մենք չենք քննարկում, վարչապետն երբեք չի ասել ոչ, ասել է դա վտանգավոր է, դա վտանգավոր խոսույթ է։ Ժողովուրդ ջան, վտանգավոր խոսույթ այլևս համարվելու է, որ չի, ինչու, որովհետև եղբայր, եթե սաղ լավ է ձեր մեջ, իրար շնորհակալ եք, գրկում եք, արդեն չգիտեմ, ինչ եք ուզում, արդեն ինչ հարաբերությունների մակարդակ եք ասել, այս պրոբլեմների շարքը, որ ես թվարկեցի չլուծված, դուք չեք կարողանալու ասել, չէ, չի լի, այս բանը չենք անում, չէ, համաձայն չենք, սա պրոբլեմ է։ Չեք կարողանալու ու անելու եք։ Եվ այս պետության վերացման ճանապարհային քարտեզի իրականացումն է սա։ Այն ինչ որ հիմա արվում է, այս Հայաստան պետության վերացմանն է, մասին է։ Ասում են, սաղ լավ է լինելու, այստեղ սաղ լավ են ապրելու։ Ովքեր։ Հայերը այստեղ սաղ լավ են ապրելու, հայերն են այստեղ ապրելու։ Ընտրություններին սպասվող ֆունդամենտալ իմ համար կարևոր հարցը սա է։ Ովքեր են այստեղ ապրելու, սա ում համար ա լինելու այս երկիրը։ Այս ում երկիրն ա լինելու, էլի։ Այն իմ նշած խնդիրների իրականացման արդյունքում։ Դրա համար, սիրելի հայրենակիցներ, սա ուղղակի բան չի էլի, այնտեղ սոցիալականը սոցիալական, տնտեսականը տնտեսական, ախր լինելիության հարց է, ազգային պետություն ունենալու հարց է։ Ազգային պետություն, այսօր բոլոր ազգային պետությունները իրանց ներուժը սենց համախմբում են, փակում են, որ իրանք իրանց պահպանեն, իրանց ինքնությունը պաշտպանեն։ Հայաստանը բացում է ամեն ինչ, որ վերանա։ Հասկանում եք, այս սրան է միտված։ Այն ինչ որ ես ասում եմ, բացարձակ պատերազմի մասին չի, ոչ մի մեզ պահելու, մեր ինքնությունը պահելու, մեզ, մեր կոդը պահելու մասին է, ոնց չգիտեմ ոնց բացատրեմ։ Թե չէ, հա, ասենք, հա, Վահագն Խաչատուրյանը, հա, ինչ որ այդ նվաստացման պրոցեսի առաջամարտիկներից է։ Կամ ասենք, եթե վարչապետը պիտի գնա Դավոս, դու ուր ես գնացել, էլի։ Դու ուր ես գնացել, դու ինչ կապ ունես։ Քեզ ով ա ուղարկել Դավոս։ Նախկինում սենց էր, եթե վարչապետը չէր գնում, նախագահն էր գնում, կամ ոչ մեկ չէր գնում։ Հիմա վարչապետը պիտի գնա Դավոս, գնացել է։ Ուր ես գնաց։ Ինչ կա Դավոս։ Դու ինչ գործ ունես։ Հայերեն լեզվով ընդ նստե ինչ ես խոսում։ Քեզ ով ա լսում։ Ինչի համար ես հասեն դե։ Խեզ մեզ նվաստացնում։ Вообще դու խեզ մեզ ներկայացնում ընդհանրապես։ Դու ինչի ես մեր նախագահը։ Դե թեզ ոնց կլինի։ Արձագանքեք, սիրելի հայրենակիցներ, ես հստակ կետ առ կետ նշել եմ այն պրոբլեմները, որոնք մենք ունենք, որ ընտրություններից հետո լինելու է։ Դրա համար ես մի բան ունեմ ձեզ ասելու։ Ընտրությունների ժամանակ քվեարկեք մեր օգտին, որ մենք կանգնացնենք այս պրոցեսը։ Ոնց էլ որ ընտրությանը կմասնակցենք։ Լավ մնացեք, Աստված պահապան Հայաստանի Հանրապետությանը։